Քաղաքացու որոշումը խորհրդարանական մանդատների համար պայքարի մասնակից քաղաքական ուժերին առաջարկում է ստորագրել համաձայնագիր, որով պարտավորվեն ազգային ժողովում հայտնվելու դեպքում նախաձեռնել և սատարել հասարակական լայն ներառական մասնակցության և համաձայնության վրա հիմնված նոր սահմանադրություն ձևավորելու և ընդունելու գործընթացը։ Կուսակցականների գնահատմամբ նոր սահմանադրությունը վերկուսակցական հարց է, որի շուրջ պետք է համաձայնության գալ։ Նոր սահմանադրություն պետք է մշակվի, որը պետք է լինի ներառողական, մասնակցային, և մենք վերջապես անկախությունից հետո վստահ կարող ենք ասել, որ որևէ սահմանադրություն առանց կեղծիքների անցել։ Սա շատ խորքային հարց է, որովհետև եթե մենք այդ առումով կասկած ենք ունենում, միշտ հնարավորություն կտարի, որ ասենք այն սահմանադրությունը, որ դու հողում ես անում, դա ես չեմ ընդունել, դա կեղծվել է, դրա համար ես կանեմ այն, ինչ որ ես եմ ցանկանում։ Գոր Հակոբյանի կարծիքով ոչ մի անշանակ ընկալվող մայր օրենքը կարող է բերել հասարակական ամբոստություններին, նույնիսկ ռազմական հեղաշրջումների, որոնք կարող են թուլացնել պետության հիմքերը։ Միքայել Նահապետյանն էլ կարծում է, որ կեղծիքով ընդունված սահմանադրությամբ հնարավոր չէ ապահովել ինքնիշխան, իրավական, ժողովրդավարական, սոցիալական, մարդու արժանապատվությունը պաշտպանող պետություն, ժողովրդին պատկանող իշխանություն։ Գործող սահմանադրությունը հնարավորություն է տալիս ազգային ժողովին փոփոխություններ կատարել սահմանադրության մեջ, ինչը մենք դիտարկում ենք, որ ժողովրդի բացառիկ իրավասությունն է, և այս առումով այս սահմանադրությունը չի հանդիսանում հանրային հարաբերությունները կարգավորելու բոլորի կողմից ճանաչված պայմանագիր։ Համաձայնագրին կուսակցություններից մեկն արդեն միացել է քաղաքացու որոշման ներկայացուցիչների գնահատմամբ նրանք, ովքեր չեն միանանոր սահմանադրություն ունենալու գործին, կնշանակի գնում են ազգային ժողով պաշտոններ ստանձնելու և լրելիային համաձայնություն են տալիս հանրային կյանքը ոչ լեգիտիմ սահմանադրությամբ կանոնակարգմանը։ Լիանա Կարապետյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։